Ներսը շնորհալի հայրապետի բարերով դիակոտան ենք, համնոր եւորդով եւ օգնի սրբով, ամեն։ Իմաստություն, որ Հիսուս, տուրն ես իմաստություն, բարի խոսել, խորել եւ գործել առաջիքո ամենայն ժամ, իչար խորհրդոց, ի բանից եւ ի գործոց, փրկե ազմես, արժանավորիա գողության փառավորելս քեզ, ընդհոր եւ ընդսրբով օգնիդ այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեցեք։ Ես նախ շատ կարճ պիտի խոսեմ, բնականաբար ուզում եմ մայրաթորից մեր Հայոց Հայրապետի ողջույններն ու գնահատանքն ու սերը փոխանցել եւ քաջալերանքի խոսքերը բոլորիդ։ Եվ միևնույն ժամանակ գնահատել այս խորհրդաժողովը իր տրամադրվածությամբ եւ նպատակով, եւ մաղթել, որ նաեւ այս խորհրդաժողովի պատերից դուրս նաեւ մեր գործնական շոշափելի կյանքում կարողանանք ի վերջո հասնել այն նպատակին, որը սահմանված է որպես միջոց այս խորհրդաժողովի կողմից, բայց միևնույն ժամանակ վերափոխելու մեր կյանքը ամբողջությամբ։ Մենք մեծ պահքի շրջանի մեջ ենք գտնվում, եւ երկու օր առաջ անառակ որդու կիրակին էր մեր եկեղեցին, պարզ բառով ասած, կամ վերադարձի կիրակին, կորացի եւ գտնվացի մասին, մեռացի եւ հարություն առածի մասին։ Դրա մենք այդ ընթացքի մեջ ենք, ոգևոր իմաստով պահեցողության շրջան ընթանալու դեպի սուրբ հարություն։ Ես յուրաքանչյուրիդ խնդրում եմ, որ ամը մեկը ձեր առանձնության մեջ խորհրդածությունը ունենաք այս ճանապարհորդության մասին, իմիջի այլոց չվերաբերվեք։ Եվ ես առավել քան վստահ եմ, որ հարության տեսիլքը մեր կյանքում շատ մոտ ապագայում կթակավորի։ Մենք ապրում ենք անպատվության ժամանակներում, և ես բառը ես չեմ ծանծմելու, անպատվության և գողացված ուրախության ժամանակներում, և կորսվածը մեր հայրենիքի չքնաղ հատվածը, մեր Արցախ աշխարը, երբ հազարավոր զոհերի արյան տակից դուրս չենք եկել, մենք եւ թերևս երկար ժամանակ է դուրս չգանք, երբ գերության բանտում են, թշնամական բանտում են գտնվում մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը եւ մեր դերևս այդ բանտերում տառապող տղաները, եւ մեր կյանք անորոշություններով լեցուն ընթանումը թշնամական հրահանգների ներքո, ինչպես մեր Մենուան ասաց, հանձնվելու տրամադրության։ Քիչ առաջ երևի խորհրդանշական էր, որ մեր Հանրապետության օրդներկը սկսեց ամենայն տեղ մահամի են, մարդ մի անգամ պիտ մեռնի, բայց Երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի, երևի խորհրդանշական էր, որ հենց այդտեղից սկսեց։ Ես համարում եմ, որ մենք կոչված ենք անմահություն ընտրելու և ոչ թե մահը։ Եվ անմահության ճանապարհորդությունը ոչ վախերի, ոչ հանձնվելու և ոչ էլ ծնկած ու սողալով ապրելու պատմությունը։ Եվ յուրաքանչյուր մարդ թող իր անմահության մասին մտածի, ամեն մարդ, մեկը մեռնելու ենք միով, և սա հստակը, մահանալու ենք մի օր, մահանալու, ուրիշ ձև չկա, խուսափում չկա։ Ասել եմ ու կասեմ, մահը մեզ ընտրում է, բայց մենք անմահությունն ենք ընտրելու, և նրանք են հաղթելու, ովքեր անմահության ճանապարհորդ են։ Ես մաղթում եմ, որ այդ անմահության ճանապարհորդությունը ամենօրյա նյութ լինի յուրաքանչյուրիս մտքի մեջ վերափոխման իմաստով։ Եվ ամփոփելով ուզում եմ ասել, որ այն պատկերները, որ այստեղ դրված են, մեր երիտասարդության պատկերներն են, որը ցավոք սրտի նորից կրկնվում է մեր կյանքում։ Եվ
մեր կենսագրությունից մեծ մասը գողացվել է եւ մենք ուղղակի թույլ չտանք մեր գալիքն է կողանալու։ Եվ հետեւաբար Աստծո սիրով, ինչպես շատ հաճախ ասում են, պայքարը մերն է հաղթանակը Աստծուն։ Եվ ես մաղթում եմ, որ այդ պայքարի մեջ ոչ ոք չտատանցի, չընկրկի, չերկմտի, մի կողմ թողնի բոլոր տեսակի փոքր մեծ հաշիվները, սիրելու ու չսիրելու պատմությունները, եւ միակ սերն ունենա հայրենիքի ազատագրումը։